Հայաստանի ֆինտեխ ոլորտի առաջատար Իդրամն ու BXIN Pay-ը նոր ռազմավարական համագործակցություն են սկսում։ Արդյունքում շուտով Չինաստանից ժամանած զբոսաշրջիկները կկարողանան այստեղ վճարումներ կատարել, ինչպես իրենց տանը, Իդրամի միջոցով։ Սա Իդրամի կողմից եւս մեկ կարեւոր քայլ է երկրի վճարահաշվարկային համակարգի զարգացման ուղղությամբ։ Այս կերպ Իդրամը միջազգային գործընկերությունների շարքն է ընդլայնում։ Մենք այսօր պաշտոնապես մեկնարկում ենք մեր համագործակցությունը WeChat-ի հետ, աշխարհի ամենախոշոր եւ ամենատարածված վճարային հարթակներից մեկի։ Մենք ուրախ ենք հաստատել ռազմավարական գործընկերություն Իդրամի, Հայաստանի առաջատար ֆինտեխ ընկերության հետ, ինչը մեր առաջին առանցքային համագործակցությունն է Կովկասյան տարածաշրջանում։ WeChat Pay-ի ինտեգրումը հատկապես կնպաստի Չինաստանից ժամանող այցելուների վճարային հարմարավետությանը, դրական ազդեցություն ունենալով զբոսաշրջության եւ սպասարկման ոլորտների վրա։ Նրանք Հայաստանի ավելի քան 26 հազար վճարային կետերում կվճարեն արագ, հարմար եւ ապահով։ Այս համագործակցությունը վկայում է, որ Իդրամը ոչ միայն առաջատար է տեղական շուկայում, այլ նաև տարածաշրջանում ստեղծում է, ձևավորում է բաց, ինտեգրված և փոխշահավետ ֆինանսական էկոհամակարգ։ Չինաստանից ժամանող այցելուների վճարային հարմարավետությունը դրական ազդեցություն է ունենալու թե զբոսաշրջիկների եւ թե սպասարկման ոլորտների վրա, շահելու է Հայաստանի տնտեսությունը։ Զբոսաշրջիկի տվյալ երկիր ճանապարհորդելու վրա մի քանի գործոններ են ազդում, մասնավորապես ուղիղ չվերթի առկայությունը եւ հաջորդը դրանցից կարևորագույններից մեկը դա վճարահաշվարկային համակարգերն են։ Այս թվային գործիքը կարծում եմ ուղիղ ազդեցություն կունենա դեպի մեր երկիր Չինաստանից զբոսաշրջիկներ այցելելու վրա։ Իդրամի համար միջազգային առաջատար վճարային համակարգերի հետ համագործակցությունը ոչ միայն տեխնոլոգիական զարգացում է, այլև ռազմավարական ներդրում Հայաստանի տնտեսական եւ թվային ապագայի մեջ։ Այս չինական մեծ ընտանիքը, որ միանում է մեզ, բնականաբար իր արձագանքը պիտի ունենա այլ երկրներում, այլ վճարահաշվարկային կազմակերպությունների համակարգի մոտ, որոնք պիտի ցանկություն հայտնեն նաև, օրինակ, եվրոպական կազմակերպություններ ցանկություն հայտնեն նաև համագործակցել Հայաստանի վճարային համակարգի հետ։ Մենք ակնկալում ենք սերտ համագործակցություն Իդրամի հետ, համատեղ խթանելու Հայաստանի թվային վճարումների էկոհամակարգերի ընդլայնմանը եւ նպաստելու Հայաստանի եւ Չինաստանի միջեւ տնտեսական, առևտրային եւ մշակութային կապերի խորացմանը։ WeChat Pay-ի հետ համագործակցությունը հերթական անգամ հաստատում է Իդրամի առաջատար եւ նորարար դերը որպես ընկերություն, որը զարգացնում է ժամանակակից վճարային տեխնոլոգիաները, նպաստելով Հայաստանի ֆինտեխ ոլորտի միջազգային ինտեգրմանը, տնտեսական ակտիվության խթանմանն ու երկրի թվային ֆինանսական ենթակառուցվածքների միջազգային ճանաչելիության բարձրացմանը։ Աննա Գրիգորյան, այսօր։